Շնորհակալություն եւ արձագանքի հնարավորությունից օգտվելով եւս մեկ հարց, քանի որ այդ հարցը քննարկվել է նաեւ իմ Քայլ Դաշինքի հետ փակ հանդիպման շրջանակներում եւ ես կցանկանայի, որպեսզի ձեր պատասխանը լիներ նաեւ հանրային կապված այն խոսակցությունների հետ, որ կան այսպես կոչված ընկերական հարաբերություններ իմ Քայլի որոշ պատգամավորների հետ եւ այլն, եւ որը բազմիցս քննարկվում է, եւ ես ցանկանում եմ, որպեսզի դուք որոշակյորեն, ես գիտեմ, որ դուք դրան անդրադարձել եք նաեւ այստեղից, մեկնաբանեք, թե որոնք են այդ ընկերական հարաբերությունները, եւ եւս մեկ անգամ, այսպես ասած, քանի որ դուք նաեւ խոսացիք, որ պետք է լինի վեր կուսակցական եւ այլ տարբեր ազդեցություններից, եւս մեկ անգամ վերահաստատեք այն արտահայտությունը կամ համոզմունքը, որ ասում են Պլատոնի իմ բարեկամն է, բայց ճշմարտությունը ամենից թանկ է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ես չեմ թաքցնելու եւ ցանկությունը չունեմ թաքցնելու, որ ես ընկերներ ունեմ իմ Քայլը Դաշինքում։ Ես ընկերներ ունեմ տարբեր քաղաքական կուսակցություններում, տարբեր քաղաքական խմբավորումներում, հոսանքներում, ոչ մի տարօրինակ բան չկա դրանում, ես չէի կարող չունենալ, իմ գործունեությունը ամբողջությամբ եղել է քաղաքական ու քաղաքացիական իրավունքների պաշտպանությունը եւ իմ ծառայությունների հասիատերը մեծամասամբ եղել են մարդիկ, ովքեր ներգրավված են եղել, եղել են այդ իրադարձությունների կիզակետում եւ հետապնդումների թիրախ են եղել ըստ էության։ Բայց մեր ընկերությունը, ես չեմ ուզում նույն արտահայտությունն օգտագործել, մեր ընկերությունը գաղափարական հիմքի վրա է եղել, եւ այդ գաղափարական հիմքը ամենևին էլ ոչ կուսակցական գաղափարական հիմքն է, մեր ընդհանուր երազանքի եւ ընդհանուր նպատակի ժողովրդավարական ազատ Հայաստան ունենալու շուրջ է եղել։ Այդ ընկերությունը ձևավորվել է ոչ ընդունենք արդյունավետ լիբերալ դեմոկրատական ժողովրդավարական ինստիտուտների գործունեության ընթացքում։ Այդ ընկերությունը ձևավորվել է տարբեր այնպիսի իրավիճակներում, որ մեր խնդիրն է կանխել այլևս Հայաստանում, որպեսզի լինի։ Եվ անկախ նրանից, նրանք իմ ընկերներն են, թե իմ ընկերները չեն, դատավորի երթում տալու պահից, որ պահից, որ ես ընտրվեմ դատավոր, դատավորներն ընկերներ չեն ունենում այլևս։ Այսինքն